Monk 3-ը ներկայացնում է հայկական առաջին dating reality show-ն Սիրասուն։ Ucom ամենալայն 5G ծածկույթը Հայաստանում։ Արդյոք ինձ համարում եք մոլորակի լավագույն դերասանը։ Այո։ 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 Ոչ։ Ոնց պրոյեկտը չթողեմ գնամ Հրաչ ջան։ Սիրասունի առանձնատանն անսովոր իրարանցում է։ 4-րդ էպիզոդում մասնակիցներ իրար ճանաչելու այլ տարբերակներ կունենան։ Կկրակեն ուղիղ եւ փոխաբերական իմաստով։ Այդպես Կարմիրը չի խաղում։ Դու Մեր դեյթինգը ամբողջությամբ քո հետ անկեղծ եմ եղել։ դա սուպեր։ Բացահայտումների երեկո, երբ ստելու հնարավորությունն ուղղակի կբացառվի։ Աղջիկների մեջ տեսնում եք, որ մեկին մաղթանակի շանսերն ավելի մեծ են։ Եվ ման գնեմ իրոնային նման պրիմիտիվ։ Ինքս այնց ինտրիգային, ագրեսոր ինչ-որ կերպարա։ Թեժ պայքարը դեռ նոր է սկսվում։ Դիտեք Սիրասունի 4-րդ էպիզոդը։ Ես պալուբոմը կրելու եմ, պալուբոմը։ Արի պարզենք, թե որքանով են անկեղծ Սիրասունի մասնակից։ Monk 3 YouTube-յան ալիքով։ Սիրասունի առավոտն այսօր քիչ ավելի վաղ է սկսել, ինչպես տեսնում եք, մենք անտառում ենք եւ այսօր չենք ունենալու դեյթեր, բայց ունենալու ենք շատ ակտիվ օր։ Այսօր առաջին օրն է, որ մասնակիցները միասին են դուրս եկել տանից։ Եվ ինչպես տեսնում եք, իմ կողքին Արսենը չէ, սա սցենարից դուրս իրականում է իրավիճակ է, որովհետեւ ինչպես կյանքն է ասում, մենք ուշացողներին չենք սիրում եւ չենք էլ սիրում սпасել, եւ քանի որ մենք ունենք շատ հետաքրքիր տղաներ մեր շուրջը, բնականաբար տարբերակը շատ արագ գտնվեց։ Քանի որ պետք է արդար գտնվեինք, մենք ուղղակի պատահականության սկզբունքով թվեր ասելով ընտրեցինք եւ իմ պահած թիվը ասաց Սերգեյ։ Սերգեյ, ուրախ ես, որ ինձ հետ այսօր վարում ես Սիրասունը։ Ես շատ ուրախ եմ, ողջույն։ Ողջույն։ Դե արի կարևոր խոսքը, որ դու պետք է ասես ինչ Արսենի բաժիններ, պետք է ասես, որ անպայման հետևեն Monk 3-ի YouTube-յան ալիքին։ Ես կասեմ, դուք գտնվում եք Monk 3 YouTube-յան ալիքում, սա ձեր ամենասիրելի reality show-ն է, Սիրասունը, ու ես մեծ սիրով վարում եմ Լուսինեի հետ այս։ Շնորհակալություն։ Իհարկե հայրս է միան Լուսինե ինձ ասում, երբ շատ բարգացած է լինում, բայց ոչինչ, ես մի կերպ մարսեմ դա։ Ինչ ենք անելու, խաղալու ենք Paintball։ Paintball, գիտենք կանոնները, թե ունենք մասնագետի կարիք։ Մենք ունենք մասնագետի կարիք, իհարկե։ Չեմ խաղալու, շատ ներողությունով խնդրում, գիտեմ, որ շատ եք ուզում խաղալ, բայց ես սիրում եմ, որ ինձ ձեռքերի վրա գրկեն տանեն։ Դրա համար ես ուրիշ խաղալ եմ խաղալու, հետո որ Արսենը գա, ես քթերից կբերեմ Արսենի։ Դուք խաղացեք, լավ։ Գոր, եկեք մեզ օգնելու։ Խնդրում եմ առանց ձեզ մենք գլուխ չենք անի։ Ես վերադառնում ասեմ։ Ուր ես վերադառնում։ Լավ։ Սովոր չեմ լինել մենակ։ Ողջույն։ Ողջույն ձեզ։ Ինչ ենք անելու, ինչ է մեզնից պահանջվում։ Մերոնցից։ Պահանջվում է ակտիվ խաղ, լավ տրամադրություն։ Չեն վնասվելու, երբ կրակեն։ Չէ։ Ես նրանց ուրեմն հանգիստ կթողնեմ, կհանձնեմ ձեզ։ Գնամ, թույլ եք տալիս, գնացի։ Մոտիկ անում ենք ստանալու զենքերը։ Զենքը պահում ենք ներքև, մատը ձգանի չենք դնում։ Առաջարկում եմ աղջիկների եւ տղաների խմբից յուրաքանչյուրը մոտենա ինձ, ընտրեք ձեզնից ով է ընտրելու թիմակիցներ։ Դու ես գալիս Աննա։ Արի եւ դու Հակոբ։ Վերջ։ Բայց պետք է հասկանանք ձեզնից ով է առաջինը ընտրելու։ Իմ տարիքակիցները, իմ սերունդը կամ ցելա էր գցում կամ ոտք էր գցում։ Հիշում եք։ Եկեք այստեղ։ Կանգնեք, ոտք ենք գցում, տեսնենք ով հարցի, նա էլ կսկսի ընտրել։ Գիտեք, չէ, 3 քայլ յուրաքանչյուրը։ 1, 2, 3։ Արյան։ Երբ դու գրեցիր։ Всё։ Վերջ, Հակոբ, ընտրիր։ Ալեքսին։ Աննա։
Բայց միայն աղջիկների ու միայն տղաների չընտրեք, էլի, խառը թիմեր ենք հավաքում։ Ընտրի հակը։ Իլոնան։ Արի, Աննա, Վարդան։ Հարգելի խաղացողներ, մաղթում ձեզ լավ օր, լավ տրամադրություն եւ լավ խաղ եւ ակցիաներ միշտ փորձան։ Կյանքումս առաջի անգամ էի խաղում, ծառայեցել չէի, այտենց ոչ զինվորական հագուստներ, չնայած շատ հագել եմ, արդեն մանավանդ վերջերս շատ եմ հագել նկարանումների հետ կապված։ Հավես անցավ խաղացինք, ինձ այնտեղ տպավորեց Վարդանը ավելի շատ, քան երևի դեյթերի աղջիկներն են տպավորելու, ապագայում տպավորելու են տրյուկները բան։ Կրակեցինք, սաղին սպանեցինք, հաղթեցինք ու հետո նկարահանող թիմից մարդիկ կային ինձ էին կրակում, ես իրանց հետևից լավ կրակեցի, այնը փախան, չկպա, բայց մի օր մուրուս կհանեմ անպայման։ Ինչ-որ մեկին չեմ կպել, ինձ են կպել, աչքիս են կպել, բա ոնց պրոյեկտը չթողեմ գնամ Հրաչ ջան։ Մի քիչ տենց ոնց որ անհարմար ընկել եմ ծաղծերս մի քիչ ցավացել եմ, բայց ոնց սոտ եմ տվել ընկել եմ։ Մեր թիմը պարտվեց, բայց մենք մարալնի հաղթել ենք, էլի։ Իմ թիմը փինբոլում հաղթեց, ինչի համար շատ ուրախացա։ Առաջի անգամ էի խաղում, տենց ասոբը ճիգ չեմ գործադրել, բայց շատ հետաքրքիր խաղ էր, շատ ինքը, բայց էլ չեմ խաղա։ Մեր մոտ պամադամ։ Դուք Մոնգ 3-ի YouTube-յան ալիքում եք, եւ եթե սա լիներ Մաֆիա Դորը ու Եգոր Գլումովը, ապա կասեր զգուշացեք, դռները բացվում են։ Ես Արսեն Գրիգորյանն եմ, սա Սիրասունն է, ու ասում եմ բարի երեկո Սիրասուններ։ Այսօր միասին խաղալու ենք Մաֆիա։ Եվ քանի որ ցերեկը Լուսնյակը առանց ինձ Սերգեյի հետ հասցրել է վարել հաղորդում, ապա ես այնպես եմ արել, որ այս խաղը վարեմ միայն ես, եւ հասկանալի է նաեւ, թե ինչու չկա Սերգեյը մեր սեղանի շուրջ։ Գիշեր, եւ այսպես բոլորը քնած են, ես խառնում եմ խաղաքարտերը ու սկսում բաժանել։ Առաջին աչքերը բացում է Տամարան։ Ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Տամարան։ Աչքերը բացում է Անահիտը, ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Անահիտը։ Աչքերը բացում է Արմանը, ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Արմանը։ Աչքերը բացում է Իլոնան, ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Իլոնան։ Աչքերը բացում է Վարդանը, ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Վարդանը։ Աչքերը բացում է Հակոբը, ծանոթանում է իր քարտի հետ։ Աչքերը փակում է Հակոբը։ Աչքերը բացում է Վիկտորիան, ծանոթանում իր քարտի հետ։ Աչքերը փակում է Վիկտորիան։ Աչքերը բացում է Ալեքսանդրը, ծանոթանում իր քարտի հետ։ Աչքերը փակում է Ալեքսանդրը։ Աչքերը բացում է Աննան, ծանոթանում իր քարտի հետ։ Աչքերը փակում է Աննան։ Եվ աչքերը բացում է Գառնիկը, ծանոթանում իր քարտի հետ։ Աչքերը փակում է Գառնիկը։ Գիշեր բոլորը քնած են, աչքերը բացում են միայն մաֆիայի ներկայացուցիչները։ Ծանոթանում են իրար հետ եւ որոշում են, թե ում են սպանելու առաջին 3 գիշերների ընթացքում։ Դոնը ծանոթանում է ինձ հետ եւ որոշում առաջին գիշերը
Երկրորդ գիշերը։ Երրորդ գիշերը։ Առաջին գիշերը, երկրորդ գիշերը, երրորդ գիշերը։ Աչքերը փակում են մաֆիայի ներկայացուցիչները։ Աչքերը բացում է շերիֆը, ծանոթանում է ինձ հետ։ Աչքերը փակում է շերիֆը։ Բարի լույս, սիրասուններ, սիրառատ օր եւ առավոտ եմ մաղթում բոլորիդ ու մենք սկսում ենք այս առավոտը Տամարա ձեզնից։ 1 րոպե ժամանակ։ Բարի լույս բոլորին։ Բոլորից լավ խաղ եմ մաղթում, միշտ առաջին բացման խոսքը ամենաբարձն է լինում, խաղը լիդանող է, այսպես ասած, որպես առաջին խաղ եւ որպես մասնակիցներ, քանի որ ունենք ովքեր առաջին անգամ են, ոչ թե առաջին անգամ են խաղում, այլ քիչ են խաղացել, իրենց հուշում եւ խնդրանք, որ լինեն թիմային։ Մյուս ուրեմն պտույտին ցավոք ես վերջինն եմ խոսելու, շատ կարևոր է ձեզ լսելուց հետո արդեն կանրադառնանք առաջ, չմոռանաք կասկածելու դեպքում դնել ուրեմն տեխնացություններ, շնորհակալություն։ Ժամանակ, շնորհակալություն։ Անահիտ։ Բարի լույս բոլորիս, մի այդ խնդրանք ունեմ, որ խաղի ընթացքում երբ մեզ տրամադրվում է ժամանակ, ամբողջությամբ եմ, որ լրիվ խոսենք ու պետք է որ մանրամասն խոսենք, որպեսզի Կարմիրներին էլ հասկանանք, ով է Կարմիր, որ իրար հետ խաղանք, իսկ ոչ ժամանակը մերը չէ, խնդրում եմ լուր լինենք, որպեսզի չխանգարենք իրար, այսքանը բոլորից լավ խաղ։ Շնորհակալություն, որ ինձ ասիստենտություն արեցիք։ Զգացված եմ, շնորհակալություն եւ Արման ձեր խոսքը 1 րոպե։ Բարի լույս։ Առաջին հերթին կուզեմ ասեմ, որ շատ դուրս եկավ Տամարայի խոսքը։ Համամիտ եմ Տամարայի հետ, պետք է աշխատենք շատ թիմային, ահավոր խելացի, պետք է անպայման լսենք, անիմաստ նկատողություններ չստանանք, անիմաստ կարմիր խաղից կոպտասած չկորցնենք։ Մաղթում եմ լավ խաղ կլսեմ բոլորիդ։ Վերջ։ Կլինեմ լավ կարմիր քաղաքացի։ Շնորհակալություն եւ Իլոնա ձեր խոսքը։ Բարի լույս բոլորին, ինձ թվում է շատ հետաքրքիր խաղ լինելու, որովհետև բոլորս առաջին անգամ ենք միմյանց հետ խաղում։ Մեր աղջիկները շատ լավ բացում արեցին։ Ուզում եմ ասեմ, որ կարմիր խաղացող եմ ու ուզում եմ, որ շատ ուշադիր լինենք ու առաջնային շերիֆը շատ ուշադիր լինի, որ սևերը չկարողանան հաղթեն։ Այսքան։ Վերջ։ Շնորհակալություն։ Վարդան։ Բարի լույս բոլորին։ Ինչքան որ հասցրեցի լսել մեր 4-ին, մի քիչ իմ համար Տամարայի հետ, որ երկրորդ գիշեր ես կլքեմ, կամ ես չեմ լինի ձեր հետ, դա մի քիչ իմ համար տարօրինակ էր, մի քիչ էր տարօրինակ էր, միայն որ սենց, որովհետև մեր մեջից ամենաշատ փորձառու ունեցողը Տամարան է։ Երկրորդ ռաունդից, այսինքն երկրորդ գիշերից դու դուրս ես գալու։ Ես եմ սխալ հասկացել այսինքն։ Կներեք ուղղակի, երևի որ ձև եմ հասկացել։ Այդքան բան։ Վերջ։ Շնորհակալություն։ Հակոբ։ Ես էլ եմ միանում ողջույններին։ Իլոնա ջան, ընդհանուր եմ ասում, նո էսի քո ասած դեպքի համար չի, բայց ասում եմ ես կարմիր խաղացող եմ, դա իմ համար մի քիչ այդ պրիմիտիվ է հնչում։ Այդքան։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն։ Վիկտորիա, ժամանակ։ Բարի լույս, ինձ թվում է շատ հետաքրքիր է լինելու, որովհետև նախ առաջին հերթին մենք իրար խաղաոճի չենք տիրապետում ու այդ կարող է մի քիչ խճճի մեզ, մենք պետք է համենայն դեպս շատ ուշադիր լինենք։ Ու մյուսը ուզում եմ անդրադառնալ Անահիտի խոսքին, որ ասում է հնարավորինս երկար խոսեք եւ ձեր ժամանակը օգտագործեք։ Ես էլ դրան հակառակ խնդրում եմ, ովքեր որ չեն կողմնորոշվում, լակոնիկ խոսեն, որ մենք չխճճվենք, եթե միտքը հստակ կողմնորոշված չէ, մենք հասկանանք ըստ այդմ փոքր ինֆորմացիա ունենալով թեկուզ կարողանանք առաջնորդվել։ 10 վայրկյան։ Եվ չեմ կարող ասել, որ կարմիր են, որտեվ այդ հիմար կհնչի մի քիչ, սա ասում են կարմիր են ոչ մի խոսքով։ Всё, այսքանը։ Շնորհակալություն եւ Ալեքսանդր։ Բարի լույս բոլորին։
Ես 1-5 այս խոսակցությունից ու տենց թույլ կարմիր տեսա, որ ճիշտն ասեմ, երկրորդը բան չեմ կարող ասեմ, որովհետև բացարձակ ոչ խաղացել եմ ոչ մի բան։ Երրորդին մի քիչ ավելի սևական եմ տենում, չորրորդ չգիտեմ, 5-ին մոլորված սև եմ տենում, կոնկրետ մոլորված սև։ Հիմա իշխանով չնայած այս սաղ, սենց պրոստը մի հատ թրուցիկ ասում եմ, էլի պետք է փոխվի, 6-ին էլ մի քիչ, որովհետև 4-ին вообще կպնելու բան չկար, մեկն էլ երկուսն էլ ինչ որ ես կարմիր եմ, տենց կարմրական տեքստեր ասեցին, էլի ընդեղ է կարելի կպնել, պրոստը մտածեցի, որ այս կոմը կարող ավելի ուժեղ լինի, այս կոմը թույլ երևի դրա համար իրանց։ Դե կսպասեմ երկրորդ կրուկին խոսանք։ Վերջ։ Շնորհակալություն։ Աննա։ Բարի լույս բոլորին, մաղթում եմ բոլորիդ հաճելի խաղ, ուզում եմ լինեմ Իլոնայի նման պրիմիտիվ ու ասեմ, որ ես կարմիր խաղացող եմ, կասկածներ ունեմ արդեն թողների ինձ գառնիկը, բայց գիշերը շատ աշխուժ էր, շատ աշխուժ էր, կուզեմ ուշադրություն դարձնեք, շերիֆը կուզեմ ստուգի գառնիկին այս գիշեր, կներես գառնիկ ջան, Շնորհակալություն։ Բարի լույս բոլորին, Վիկտորիա ջան, Անահիտը ճիշտ է ասում, ինչքան շատ խոսակ, այդքան լավ, որովհետև ինչքան շատ ես խոսում, այդքան մարդը շատ է խճճվում, իր ասածների մեջ չի հիշում ինչ է ասել, ու սևեր ուշադիր խաղացեք այն առումով, որ հիշեք, որ մենք մի պրոյեկտի մեջ ենք, եթե կրեք կիմանանք ով է լավ խափում։ Ժամանակ։ Շնորհակալություն եւ այսպես առաջին առավոտներ ծանոթացակ միմյանց հետ, այժմ գիշերը բոլորը փակում են իրենց աչքերը, բոլորը փակում են իրենց աչքերը, կախում են գլուխները, մաֆիան պատրաստում է զենքերը եւ դուրս է գալիս որսի։ Մաֆիան անցնում է Տամարայի կողքով, Անահիտի կողքով, Արմանի կողքով, Իլոնայի կողքով, Վարդանի կողքով, Հակոբի կողքով, Վիկտորիայի կողքով, Ալեքսանդրի կողքով, Աննայի կողքով, Գառնիկի կողքով, գալիս իմ թուշը պաչում եւ հեռանում է։ Աչքերը բացում է Դոնը եւ փնտրում է շերիֆին։ Աչքերը փակում է Դոնը, աչքերը բացում է շերիֆը և փնտրում է սև խաղացողներից մեկին։ Աչքերը փակում է շերիֆը։ Բարի լույս, բարեկամներ։ Առավոտը բարի էր 9 խաղացողների համար, ինչպես նաև մաֆիայի համար մաֆիան չվրիպեց, Եվ եթե նախորդ խաղի ժամանակ Տամարան անհանգստանում էր, որ ինքը վերջինն է խոսելու, ասեմ, որ դրա կարիքը չկա, որտեղ առաջինը դուք եք խոսելու։ Դուք եք խոսելու առաջինը եւ վերջինը այս խաղի ընթացքում։ Այս պահի դրությամբ 1 րոպե։ Расклад такой. Ուրեմն, не все ж золото, что блестит. Այո, Վարդանը սևական խոսած, պաշտպանական ինչ-որ բաների խոսքերի հետևից գնաց։ Ես այստեղ տեսնում եմ սև խաղացող, չնայած նրան, որ խոսքը շատ գեղեցիկ ձևակերպած, ուղղակի դա խոսում է իր պրակտիկայից եւ պրոֆեսիոնալիզմից։ Անջան, այն ես շերիֆը չեմ, ցավոք, կուզեի լինեի գոնե մի գիշերվա ընթացքում որևէ մեկին ստուգած կլինեի, բայց բարդ խաղերա ձեզ սպասվում, շերիֆին արդեն մեկը ստուգել է, հեսա կհասկանանք, ցանկալի կլինի, եթե դեռ ոչ ապաստուգի մեր սիրելի Վիկտորիային եւ եթե խաղից հասկանում արդեն ստուգած կլինի, значит, Գառնիկին։ 10 վայրկյան։ That's it, ձեզ լավ խաղ, ափսոս, որովհետեւ ես չեմ սիրում շուտ հեռանալ խաղերից։ Առիթներից սիրում եմ, խաղերից չեմ սիրում։ Տամարան լքում է խաղը իմ ձախ հատվածից սրտիցս մի կտորել պոկելով տանելով։ Շնորհակալություն ձեզ խաղի համար եւ մենք այս առավոտը սկսում ենք ձեզնից Անահիտ 1 րոպե ժամանակ։ Խնդրում եմ շերիֆին ուշադիր լինի, որովհետեւ մարդիկ կան, որ դիմագծերով բավականին
ցույց են տալիս, որ իրանք կասկածելի են ու ես արդեն կասկածներ ունեմ թե ով է շերիֆը, կխնդրեմ շերիֆին ավելի ուշադիր լինի ու մնացած բոլորին էլ շարունակեք խոսել եւ պահել ձեզ այնպես ինչպեսին դուք կաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արման։ Ինձ դուր չեկավ նախորդ շրջանում խոսքը համար Վարդանի խոսքը, որովհետև չգիտեմ, այնտեղ դժվար ինքնես չկարողանար լսել, երբ ոչ կոմետիկա ավելի ուրիշ տեղ է եղել։ Խոսք, չգիտեմ, կխաղամ քո հետ, այս կողմից էլի սևություն մի քիչ զգում եմ, բայց չգիտեմ։ 10 վայրկյան եւ եթե կա տեխնացություն կարող եք առաջարկել։ Տեխնացություն տվել բան չկա։ Շնորհակալություն։ Վերջ, շնորհակալություն։ Խնդրեմ, Իլոնա։ Առաջին առավոտով սկսեմ, որ շնորհակալ եմ, որ ես պրիմիտիվ եմ, բայց քո պատասխանը արդեն Գառնիկի հետ կապված էլի պրիմիտիվ էր հնչում, որ ընդհանրապես մարդ կարա շարժվից, Գառնիկին ընդհանրապես չեմ պաշտպանում, անգամ կասկածում եմ արդեն Թամարայի ասածից ու ես անպայման երկուսիդ կխնդրեմ շերիֆը անպայման ստուգի այս գիշեր։ Իսկ ինչը վերաբերվում է Թամարայի դուրս գալուն ու Վարդանի հենց առաջին տպավորությունը, հա, առանց չխաղացած, կասկածելի է, իրոք կասկածելի է ու կցանկանամ, որ այո, շերիֆը այսպես մի հատ ստուգելով գա։ Այսքանը, շնորհակալ եմ։ Տեխնատություն այս պահին չկա, որովհետև կոնկրետ դեռ չեմ լսել իրենց պատասխանները, հնարավոր է իրենց պատասխաններից հետո տեխնատությունը լինի։ Շատ բարի, վերջ։ Վարդան, խնդրեմ ձեր խոսքը։ Այ, նախ ուզում եմ ներողություն խնդրեմ Թամարայից, որ իրոք սխալ է ես հասկացա իր խոսքը, ու բայց չգիտես ոնց, բայց իտոգու այդտենց եղավ ու ինքը չխոսած ու իտոգում դուրս եկավ։ Հիմա ցենց բոլոր սլակները դեպի իմ կոմա եկել, որ ես սխալ եմ հասկացել Թամարային ու սեփական եմ խաղում, բայց ովքեր որ հանել են Թամարային, դա շատ խելացի խաղաց տեսա սկսելու գնալ։ Սխալ մարդու վրա են կասկածում բոլորս, այսինքն ես չեմ կասկածում Գառնիկին, ես կասկածում եմ երկու սևի, ովքեր որ շատ խելոք իրար կողք նստած են։ Այո, հայացքներս ձեզ երկուսիդ է ու այս խաղում սևերը շատ ուժեղ խաղացողներ են։ Ես մի քիչ չեմ մտածում, որ այդքան պրիմիտիվ պետք է ես լինեի ու առաջի ասեի, ես դες որոշած դոնը լինեի, предположим, կամ սև խաղացողը լինեի, իմ քարտը բացեի, ասեի առաջի գիշեր երևի հանել ենք, դրա մասին մտածեի։ Տեխնատություն չկա, ժամանակ, շնորհակալություն, ժամանակ։ Հակոբ, ինչն է հետաքրքիր, ով խոսում է, կասկածելի է խոսում։ Վարդանի վրա եմ դնում իմ տեխնատությունը։ Ինչի՞ համար տեխնատություն Տամարան ստեղ չի, Վարդան ջան։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն։ Հակոբ, սիրելիներս հիշեցնեմ, որ ունենք մեկ տեխնացություն։ Շարունակում ենք Վիկտորիա ժամանակ։ Նախ ուզում եմ Տամարան ճիշտ է կասկածեց, որ ես կարող եմ սև լինեմ, բայց նրան ի հակառակ ասել, որ նա որպես կոմպլիմենտ ընդունի, որ առաջին գիշերից նրան հեռացրել եմ, որովհետև նա վտանգավոր է սևերի համար, որովհետև կարող է իր ինտելեկտի արդյունքում գուշակի թե ով են սևերը, սա Տամարայի վերաբերյալ։ Երկրորդը, մինչև Տամարայի դուրս գալը ես գուցե եւ կասկածում էի, որ Վարդանը կարող է սև լինի, բայց այստեղ դոնը շատ խորամանկ գտնվեց, գուցե եւ ինքը հենց դրանից բռնվեց ու Տամարային հանեց, որ մենք կասկածենք Վարդանի, չգիտեմ, սա վերսիա։ Իսկ երրորդը որ կասեմ, Հակոբի տեխնատությունը կարծում եմ, որ անհիմն էր։ Ես չտեսա հիմնավոր խոսք տեխնատություն դնելու համար։ Մեկը երբեք սև չեմ ես, որ սև լինեի, հիմա կկարմերեի, կկապտեի, անկեղծ եմ ասում։ Այսքանը։ Ժամանակ, շնորհակալություն։ Ալեքսանդր ժամանակ։ Մերսի։ Ուրեմն քանի չեմ մոռացել ասեմ Վիկտորիա ջան, այդ որ Դոնը այդքան խելացի գտնվեց երկրորդ կռուգին հանեց Տամարային, այստեղ այդ խաղացողը չկա, դիշմարները չկան, որ տենց այդպես կարողանային իրար հասկանային, իրեքով մի անգամից Տամարա կրակ էին, էլ ես խոսակցության մեջ այդտեղ մի քիչ սևացար արդեն։
երրորդ դու իմ հետ խաղում ես, դաժե սևն ես, քեզ մինչև վերջ կարելի է թողել ինչ որ մի բաներ չես անի։ Տամարայի, որ ինտելեկտուալ խաղացող է եւ այլն եւ այլն եւ այլն։ Ուրեմն նայեք, մաֆիայի մեջ այն ամենալավ խաղացողն է, թազա սաստավի մեջ կարա ոչ մի բանի պորոստը չհասնի, բացարձակապես։ Տամարան գուշակ չի, որ դնի սենց ինչ որ նայի արշերերիդ մեջ, սաղի 10 ես սև, այն սպիտակ եւ այլն եւ այլն եւ այլն։ 10 ես Տամարան դե պարզ կարմիր է, մի քիչ իրան տենց հավատալով, մի քիչ հա դու ինչ որ այս մեկը սենց, այն մեկը նենց նայում ինչ որ բաներ ես անում, համենայն դեպս ընդունեք խնդրում եմ Վարդանի տեխնացությունը, եթե ունենք, ուրեմն դրեք Հակոբի տեխնացությունը։ Կանդրադառնամ մյուս փուլին։ Առաջինը Վարդանը, երկրորդը Հակոբը, ժամանակ, շնորհակալություն, Աննա ձեր խոսքը։ Հետաքրքիր ու տարօրինակ է, որ Իլոնային սեղանի այն ծերից անվանում են պրիմիտիվ, ինքը դա չի լսում, բայց երբ որ ես ասում եմ, որ ուզում եմ պրիմիտիվ լինեմ Իլոնայի նման ու ասեմ, որ կարմիր խաղացող եմ, ինքը դա շատ ուշադիր լսում է ու շեշտում է։ Ունեմ կասկածներ, բայց ավելի շատ այն կողմն այդ կասկածներից չեմ ուզում ասեմ հստակում եմ կասկածում, խաղում եմ Անահիտի հետ, անկասկած, Վարդանի հետ եմ խաղում։ Մեկ նկատողություն, Ալեքսանդր։ Վարդանի հետ եմ խաղում, Հակոբին շարունակում եմ դեռ կասկածել ու շատ ափսոս, որ մեր Տամարային կորցրել ենք։ Վերջ։ Ահա։ Շնորհակալություն եւ Գառնիկ ժամանակ։ Թամարայի գնալուն չանդրադառնամ, որովհետեւ շատ խոսալու բան կա։ Ժողովուրդ Վարդանը Սևերը անգամ ված չէին խաղալու, որ Վարդանը առաջին գիշեր, այդպես առաջին ցերեկը ինչ որ կասկածներ հայտներ Թամարայի վրա ու միանգամից իրան հանեին, որ այտենց չի լինում։ Վարդանը ուղակի առաջին ցերեկը սխալ հասկացավ ինչ որ բան, սխալ բան ասեց, բայց մարդը շատ հիմա կարմիր է խաղում։ Դրա համար Հակոբ ջան, միանգամից տեխնացիոն դնել այտենց բաներից հետո մի քիչ այն չի։ Իմ համար այդ պայն սևացար, բայց Հակոբ մեկ նկատողություն։ Ես իրականում մտածում եի Հակոբի տեխնացիոն դնելու մասին, բայց երբ որ Ալեքսը դրեց իրար դեմ են խոսում, Վարդանն ու Հակոբը ու երկուսի տեխնացիոնն էլ ուզում ես դնես։ Այդպես կարմիրը չի խաղում։ Դրա համար Ալեքսի տեխնացիոնը։ Ունենք եւս մեկ տեխնացիոն, Ալեքսի տեխնացիոնն է, շնորհակալություն ժամանակ եւ այսքանով ավարտվում է խոսքը սիրելի կաներ, ցանկանում եմ հիշեցնել, որ Ալեքսանդրը եւ Հակոբը ունեն մեկական նկատողություն եւ մենք այս պահի դրությամբ ունենք 3 տեխնացիոն։ Առաջինը Վարդանի տեխնացիոնն է, երկրորդը Հակոբի տեխնացիոնն է եւ երրորդը Ալեքսի տեխնացիոնն է։ Ցանկանում եմ հիշեցնել, որ բոլորը պետք է քվեարկեն, հակառակ դեպքում, եթե չեք քվեարկել, ձեր ձայնը կգնա վերջին մասնակցի օգտին, այսինքն նրա ում տեխնացիոնը առաջադրվել է եւ յուրաքանչյուրը կարող է քվեարկել մեկ անգամ։ Եվ այսպես, ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Վարդանը։ 1, 2, 3 ձայն։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Հակոբը։ 1, 2, 3 ձայն։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Ալեքսը։ 1, 2, 3 ձայն։ Ունենք 3 հավասար ձայներ։ Եվ այսպես ժամանակ 30 վայրկյան։ Նենց ուրախ եմ, նայեք ժողովուրդ ջան, այստեղ շատ մատ պրիմիտիվ բան է տեղի ունեցել։ Սևերից մեկը շատ վատ խաղացող է, ինձ թվում է, բայց մեկը շատ լավ խաղացող է։ Եկեք խնդրում եմ կարմիրներ, հանեք մեր Դոն եղբորը, ինձ թվում է Դոնը հենց ինքն է ու Սև կա այդտեղ կողքս, որովհետև շատ ոնց միամիտ չհասկացեց։ Ես ռեալ կարմիր խաղացող եմ, ստե ես ունեմ 2 մարտ ով հետ գնացել եմ դեյթի, իմ անկեղծ լինելը վերջում բոլորդ կհամոզվեք, եւ անգամ ինձի հանեն։ Շնորհակալություն, հանում ենք Ալեքսին։ Ահա, եւ այսպես Հակոբ ձեր 30 վայրկյանը։ Վարդանը միանշանակ Սև խաղացող է։ Ես այդքան եմ, բան չեմ ասում։ Շնորհակալություն։ Ալեքսը կարմիր խաղացող է։ Ես լիշտո կարմիր ջան։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն եւ Ալեքս ձեր 30 վայրկյանը։ Վարդան ջան, ուրեմն եթե դու դաժե Սև խաղացող չես, դու պետք է խաղից։ Սենց ասեմ, որովհետեւ կոնկրետ դու լրիվ ուրիշ կողմ ես խաղը տարել։
Դաժե եթե սև չէ, չնայած սև ես, իմ համար արդեն դու ստուգված սև ես դու։ Սև խաղացողները ըստ ինձ հիմա արագի մեջ ասեմ, մի խոսքը Վարդանին հանում ենք, սև խաղացողները Վիկտորիան է, Վարդանը մեկ է 10։ Ստես։ Ահա, շնորհակալություն։ Եվ այսպես, սիրելի ներկաներ, ցանկանում եմ հիշեցնել, որ մենք ունենք 3 տեխնացություն, պետք է պարտադիր բոլորը քվեարկեն, չքվեարկելու պարագայում ձեր ձայնը ավտոմատ կերպով կգնա վերջին մասնակցին։ Եվ այսպես, առաջինը առաջադրվել է Վարդանի տեխնացությունը, ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Վարդանը։ 1, 2, 3 ձայն։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Հակոբը։ 1, 2 ձայն։ Եվ ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Ալեքսը։ 1, 2, 3, 4 ձայն։ Շնորհակալություն, Ալեքս, ձեր վերջին խոսքը։ Ոչ մի բան չգիտեմ ինչ ասեմ, Հակոբի հետ խաղացեք հաստատ։ Այսքան բան։ Շնորհակալություն։ Եվ այսպես գիշեր բոլորը փակում են աչքերը եւ մաֆիան պարզում է զենքերը ու դուրս է գալիս որսի։ Մաֆիան անցնում է Անահիտի կողքով, Արմանի կողքով, Իլոնայի կողքով, Վարդանի կողքով, Հակոբի կողքով, Վիկտորիայի կողքով, Աննայի կողքով, Գառնիկի կողքով եւ հեռանում է։ Հեռացիր, եկել է, հետս ուզում է լղլղվի մաֆիան։ Նո, հեռացիր սիրելիս։ Աչքերը բացում է Դոնը եւ փնտրում է շերիֆին։ Աչքերը փակում է Դոնը։ Աչքերը բացում է շերիֆը եւ փորձում է գտնել սևերից մեկին։ Աչքերը փակում է շերիֆը։ Բարի լույս, սիրասուններ, առավոտը բարի էր բոլորի համար, որովհետև մաֆիան վրիպել է եւ բոլորը խաղի մեջ են։ Ու մենք այս առավոտը սկսում ենք Արմանից։ Ժամանակ։ Նենց է խաղը ընթացել, որ վրիպել եմ ու չեմ հասկացել, ասես ջղային արտնանում եմ, ասես նայում եմ իմ երկու ոնց որ խաղակից ընկերներից, ասես ջղային նայում եմ, որ մեկը տա վրիպել, փաստորեն, բայց ես եմ վրիպել։ Բարի լույս, ես շատ ուրախ եմ, որ այս առավոտ բոլորս մնացինք։ Խաղում եմ, իմ դուրը շատ եկավ քո խոսքը, այդքան էլ գող չեմ, որ Վարդանը խաղը չլքեց, չկարողացանք քվեարկությամբ հանենք։ Չգիտեմ, շատ աշխուժ է համար 10-ը։ Ընդունեք իմ տեխնացությունը համար 10-ին։ Շնորհակալություն, ընդունված է։ Համար 9-ը նույնպես դուրս չի գալիս, որովհետև լարվածություն ահավոր շատ եմ նկատում, կանրադառնամ դեռ ավելի ուշադիր կլինեմ։ Խաղում եմ Հակոբի հետ, Վարդանը չգիտեմ, կասկածում եմ, Իլոնան էլ է մի քիչ լարված, բայց չգիտեմ։ 10 վայրկյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ունենք մեկ տեխնացություն, դա Գառնիկի տեխնացությունն է եւ խոսքը տրվում է ձեզ Իլոնա ժամանակ։ Մի հատ խոսեմ Աննայից, շատ ագրեսիվ է, հենց առավոտվա, առաջի առավոտից, երկրորդից անընդհատ Իլոնա, չգիտեմ, իրականում շատ տարօրինակ է, շատ տարօրինակ է, բայց Աննա ջան, դեռ քեզ կանցնենք, ես խաղում եմ Վիկտորիայի հետ հաստատ, իր խոսքը ինձ շատ է դուր գալիս, իրականում այնքան ասեցին Վարդան ու Հակոբ։ Վարդան մեկ նկատողություն։ Պետք է պատճառով էր կներեք։ Հակոբ, որ արդեն տարակուսանքի մեջ ընկա, բայց մի հատ հասկանամ մնացածի խոսքն էլ ու նոր արդեն քվեարկությունը կանեմ վերջում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ցանկանում եմ հիշեցնել, որ այս պայդրությամբ մենք ունենք մեկ տեխնացություն, դա Գառնիկի տեխնացությունն է, Վարդան խոսքը տրվում է ձեզ։ Շնորհակալ եմ, ինձ թվում է մենք ճիշտ սև խաղացող ենք անել, որտեղ սևերը վրիպեցին ու ինձ թվում է սևերի մեջ ոնց որ ասեցի, կա թույլ սև խաղացող։ Գուցե ես տենց կարա լինի, որ նաև ինչ-որ մի հատ Սիլենայում Ալեքսը սև խաղացող չէր, բայց դա не точно։ Ես սենց ասեմ,
այստեղ ինչ որ մի ցենց անդունդ կա, որ ես չեմ հասկանում։ Հիմա այս առավոտ մի քիչ սևական խոսացիր, միջև այդ ես հավատում էի, որ դու կարմիր ես, տեխնացիոն չգիտեմ, կդնեմ քո վրա թե չէ։ Ինձ թվում է Իլոնան սև խաղացող է, որովհետև Իլոնայի մի քիչ շատ համընկնություններ կան, որ կարար ինքը վրիպեր, ինձ թվում է։ 10 վայրկյան։ Ես սենց ասեմ, տեխնացիոն չեմ դնի ոչ մեկի վրա, բայց կխնդրեմ շերիֆին, ոնց որ ես շերիֆը հիմա լինեմ, շերիֆ ջան, կրնի ես քո գործը չանեմ, խնդրում եմ։ Ժամանակ։ Ստուդիա։ Շնորհակալություն։ Ընդունեք Վարդանի տեխնացությունը միշտ մինչև չհետ ինքը։ Ընդունված է։ Ես խի տեխնացիոն չես դնում։ Ինչ անշանակում, ես շերիֆն եմ, ես ստուգի, չգիտեմ ինչ։ Վարդանը սև խաղացող։ Ընդունեք Վարդանի տեխնացությունը։ Ընդունված է։ Շնորհակալություն։ Վերջ։ Շնորհակալություն։ Ունենք երկու տեխնացություն, առաջինը Գառնիկինն է, երկրորդը Վարդանինը եւ խոսքը ձերն է, Վիկտորիա։ Ալեքս, տեսար որ փոսփորողը փոսն է անգնում, ինքը կասկածում էր որ ես սև եմ, ինքը դուրս եկավ ու ինքը սև դուրս եկավ։ Ինքը ասեց ես խաղում եմ Հակոբի հետ, սակայն Հակոբը արդեն երկրորդ անգամը անհիմն խոսում է, անհիմն տեխնացիոն է դնում, չեմ հասկանում, ոչ մի պատճառաբանում, ոչ մի պատճառ չկա էլի, որ դու հստակեցնում ես, որ մենք հասկանանք ինչու ես դնում այդ տեխնացիոնը։ Այդ իսկ պատճառով ես դնում եմ Հակոբի տեխնացիոնը, ընդունեք այդ տեխնացիոնը։ Արման, դու շատ սևական խոսացիր եւ այսօր դու իմ համար ես կրուգին դու իմ համար սևացար, որտեվ դու Գառնիկին կպար, Աննային կպար, ընդհանրապես հիմք չկար քո խոսքերի մեջ չհասկացա ինչու, դու էլ ես իմ համար սևական, հələ քեզ կհետևեմ։ Շերիֆին խնդրում եմ ինձ ստուգի, որպեսզի հասկանա ու ինձ իշմար տա, իշմարը գիտեք թելենականներն է, այն որ գիտենք։ Ահա, всё։ Որպեսզի կարողանանք իր այդ խաղանք ու սևերին հանենք, հաղթենք։ Դեռ այսքան։ Ժամանակ, շնորհակալություն, վերջ։ Եվ Աննան ու Գառնիկը մեկական միավորներ են վաստակում նկատողության։ Աննա։ Չեմ դավաճանի Իլոնային ու էլի իրան կանրադառնամ, ինքը հաստատ կարմիր խաղացող է։ Սև ես, սևա քո հետ խաղացող սև շորերով տղան։ Բոլորը ուրիշները արդեն գիտենք, ինձ թվում է բոլորս կարմիր ենք։ Այսքանը։ Շնորհակալություն։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն։ Եվ այսպես Գառնիկ։ Ուրեմն, Վարդան, զգույշ խաղա 7 նկատողություններ չստանաս, որ կարողանաս խոսաս։ Իմ համար ակնհայտ կարմիր խաղացողը, կարմիրները ինչքան խոսան, այդքան լավ։ Արման ջան, որ ասում ես վստահ խոսում է ինչ-որ բան, հավատում եմ իրա, ինչ է խոսացել, դաժե 30 վայրկյան որ տվել է, որ առանձնացել են, ոչ մի բան, ես նույն բանին եմ, մտքին եմ մնում, մարդը Փոխանյան պաշտպանի, ինչ-որ ՉՊԵ-շնի սիտուացիա է ստեղծվել, ինչ-որ անիմաստ կանդիդատուրներ է դրել, Փոխանյան մարդ իրան պաշտպանի, պրոստը ասում է բան չեմ անում, ակնհայտ սև խաղացող է խաղում, ասում է ես իրան վստահ եմ։ Եթե Անան չդնա Արմանի տեխնացիոնը, խնդրում եմ դնել Արմանի տեխնացիոնը, եթե չի դրվել։ Իմ համար Վիկտորիան էլ է կարմիր խաղում, իր հետ էլ եմ խաղում եմ նաև Աննայի հետ, կփորձեմ լսել Անահիտին, բայց այս 10 վայրկյան Իլոնային չհասցրեցի հասնեմ, Իլոնան չքվեարկեց, չեմ հասկանում նրա համար, որ մտքերով էր, որ սև էր, թե որ ուղղակի տենց մոռացար։ Ժամանակ, շնորհակալություն եւ այսպես Անահիտ, սիրելիս, սիրասուն Անահիտ, դուք ունեք 1 րոպե ժամանակ։ Վայ, սկսում եմ։ Եղեք, ես ինչ ա կատարվում։ Ալմանը խառնվեց, սաղին ասում է, սաղեց սև եք։ Այս Իլոնան կյանք նորմալ է, որ կա ասեն Իլոնան սև է, նորմալ է, սաղին անունը կհատան, մի նեղվի, որ քեզ ասում են սև են։ Աննան, կյանք է, խաղա Աննայի հետ։ Վարդանին պրոստը անիմաստ մեղադրում եք, որովհետև պրոստը Տոմայի անունն է տվել, դեմից всё կպան։
սկսեց Հակոբը իր խաղերով։ Հակոբ ջան, եթե այդքան ուշադիր էիր կարմիր խաղացող էիր, հերթով գալիս էիր, ուշադիր լինեիր, որ Իլոնան Տոմայի մասին բան չի խոսացել, դու շեշտում ես 4 հատ խաղացող ա եղել։ Ով դե Տոմային ա կպել։ Իլոնան Տոմայի մասին բան չի խոսացել, անցանք առաջ։ Դու հետո Վիկտորիա գեջ խաղ, գեջ դերասանություն, էս Ալեքսի հետ։ Մի օրով։ Ոայ, էս 10 վայրկյան։ Կեսից էլ արդեն Հակոբի վրա ես քվյարկում, եղեք բանը այդ սխալա քվյարկի Արմանի միջոցով, Արմանին մի հանեք Հակոբին ես բրծա։ Ժաման։ Շնորհավորում եմ։ Դեռ այսքան ուրախ ոչ մեկ չէր բրծել։ Շատ բարի։ Եվ այսպես Սիրելի ներկաներ, խնդրեմ որպեսզի ձեռքերը ազատեն եւ ովքեր որ այդ պահին որևէ մասնակցի համար քվեարկում են, նրանք ձեռքերը բերեն սեղանի վրա, որ ես ավելի պարզ տեսնեմ։ Հիմա ձեռքերը հեռացրեք սեղանից քվեարկելիս, Աննա, խնդրում եմ ձեռքերը հանել, քվեարկելիս ուղղակի ձեռքերը կբերեք, որպեսզի ես տեսնեմ։ Եվ այսպես առաջինը առաջարկվել է Գառնիկի տեխնացությունը, ովքեր են կողմ որպեսզի խաղը լքի Գառնիկը։ 1 ձայն։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Վարդանը։ 1 ձայն։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Հակոբը։ Հակոբ, դուք ձեզ հանեք ձեր ձեռքը, կարծում եմ, որտեղ մեկ անգամ քվեարկել եք։ 1 խնդրում եմ ձայները Հակոբի համար 1 2 3 4 5 ձայն։ Շնորհակալություն Հակոբ, ձեր վերջին խոսքը։ Դե, պես խաղը մեր դեյթերի նման խաղն է։ Դեյթերի նման խաղը։ Այո։ Ես խաղի շերիֆն էի։ Այսպես տեմպես կհանես խաղի։ Ես խաղի շերիֆն էի, ստուգել եմ Վիկտորիային կարմիր խաղացողա, ստուգել եմ Գառնիկին կարմիր խաղացողա, Վարդանը սև խաղացողա ժողովուրդ։ Միշտ սև խաղացող է ինքը։ Հանեք, Աննա ջան, ես էլ մենակ Մայկայի տեսքով եմ սև ստեղ, ու վերջ։ Այսքանը, շնորհակալություն ձեզ բարի ժամանց։ Հակոբը ֆեյք շերիֆը բացվեց, սաղ ֆրծրեց սենց։ Հետա, Ալեքսին շուտ հանեցին, Ալեքսը ոնց որ իմ բանն էր, հույսն էր ստուգված կարմիր էր էլի, պետք է ինքը տենց ես այդ լիդերստվան չեմ կարող անեմ էլի խաղի ժամանակ, դրա համար տենց մեկին ոնց որ կարմիր էր պետք որ լիդերստվան աներ էլի։ Եվ այսպես, թանկագիներս, խաղը շարունակվում է։ Գիշեր։ Մաֆիան պարզում է զենքերը սեղանների վրա եւ անցնում որսի։ Մաֆիան անցնում է Անահիտի կողքով, Արմանի կողքով, Իլոնայի կողքով, Վարդանի կողքով, Վիկտորիայի կողքով, Աննայի կողքով, Գառնիկի կողքով եւ հեռանում է։ Աչքերը բացում է Դոնը եւ փնտրում է շերիֆին։ Աչքերը փակում է Դոնը։ Աչքերը բացում է շերիֆը եւ փնտրում է սևերից մեկին։ Աչքերը փակում է շերիֆը։ Բարի լույս, սիրելի սիրասուններ, բոլորը կարող են բացել իրենց աչքերը։ Ես պետք է ասեմ, որ մաֆիան վրիպել է եւ բոլորը խաղի մեջ են։ Ու մենք այս առավոտը, Իլոնա, սկսում ենք ձեզնից։ Մեկ րոպե։ Ուղղակի շատ կասկածելի է, որ մաֆիան վրիպեց, այսինքն ստացվում է սենց, որ ինչ է ստացվում սենց։ Անկեղծ շատ չափից դուր շատ խառն ենք խաղում, այսքան ժամանակ շերիֆը չկարացա ոչ մեկի ստուգի, այսինքն մնացել է սև, մենք փաստաթի մտածել ենք, որ սևերից դուրս են եկել, բայց այս պահին, այսինքն մենք կորցրել ենք կարմիրներ, այսինքն սևը դեռ խաղի մեջ է, շատ կասկածելի է իմ համար, մի տեսակ շատ լարվածություն եմ նկատում, չափից դուրս, բայց հաստատ այս անգամ, այո, Աննայի հետ եմ խաղում, հաստատ այդ օքեյ է, Վիկտորիայի հետ եմ հաստատ խաղում, իրականում սենց մի հատ բան ասեմ, Անահիտին շատ չենք լսում։ Անահիտը ինչ-որ սաղից մասին է խոսում, սենց խաղարը մտքեր, բայց կոնկրետ իր խաղից ես բան չեմ հասկանում, Անահիտն էլ է իրականում կասկածելի, թեկնածություն
Ինձ թվում է Վարդանի։ Դեռևս Վարդան չգիտեմ, էլի պետք է լսեմ հասկանամ։ Հա։ Ընդունեմ։ Այո։ Ընդունում եմ Վարդանի տեխնացությունը, ժամանակ շնորհակալություն, Վարդան ձեր խոսքը։ Իմ սիրասուն կարմիրներս։ Ուրեմն հանում ենք այս խաղին Իլոնային, 2-7, այս երկուսը երակող նստած են, ես կամ Ալեքսը կարող է կարմիր խաղացող էր, բայց այս իրանց հաստատ սև հանել ենք, 2-7 մնաց է խաղում, այս երկուսն են հաստատ։ Եթե չէ կարող է մեկն է մնացել, բայց հաստատ 2-7 մնացել է խաղի մեջ, մենք մեկին հանել ենք։ Ընդունեք խնդրում եմ Իլոնայի տեխնացությունը։ Ընդունված է։ Եկեք այս խաղին հանենք Իլոնային, խնդրում եմ շերիֆ, всё, արդեն բախտնա որ բացվես, բացվի շերիֆ ջան, ես չեմ հավատում որ Հակոբը շերիֆ էր, անկեղծ չեմ հավատում։ Խնդրում եմ շերիֆ բացվի, ասա ում է ստուգեյ ու մենք հասկանանք արդյոք ես ճիշտ եմ, ու առասարակ կարմիրները ճիշտ են, թե չէ։ Ես իրոք հավատում եմ, որ Իլոնան սև խաղացող է, դնում եմ Իլոնայի վրա իմ տեխնացությունը եւ այս խաղում հանում եմ Իլոնային, որտեղ ինքը իմ համար բացահայտ սև խաղացող է։ Շնորհակալություն։ Ընդունված է, շնորհակալություն, ունենք երկու տեխնացություն, առաջինը Վարդանի տեխնացությունն է, երկրորդը Իլոնայի տեխնացությունը։ Վիկտորիա, ձեր խոսքը 1 րոպե։ Հանուն Անահիտի կողքի կտնեմ իմ մասնագիտությունը ու խոսեմ պարզապես տխուր։ Դու սև ես։ Դու առաջ եկար, իշմար տվեցիր քո խաղընկերոջը, ու ես դա նկատեցի։ Փաստորեն, դու որ դեյթի ժամանակ այդ տեսակ սիրուն եւ շռայլ խոսքերով փորձում էիր գերել իմ սիրտը, դա սուտ էր։ Դու բացայց սև ես, այս մարդը ես սխալվեցի իր հարցում ու իրան հանեցի ինքը շերիֆն էր, ինքը ստուգել է ինձ ու Գառնիկին, մենք կարմիր ենք։ Ես այս խաղը քեզ հաղթելու եմ, տեխնացություն Վարդանին։ Ունենք արդեն Վարդանի տեխնացությունը։ Վերջ։ Շնորհակալություն։ Ես վիրավորված էի այդ խաղից հետո։ Վիկան մեր դեյթը ասեց, որ ես սուտ եմ ասել այդ դեյթը, էլի խաբել եմ այդ դեյթի ժամանակ, որ իրան գերեմ։ Իրականում այս պրոյեկտի մեջ չկա, ես ոչ մեկին չեմ փորձում գերեմ, ես մաքսիմում բոլոր աղջիկների հետ փորձում լինել անկեղծ ու իրանց անձի մասին եմ զրուցում։ Աննա, ձեր խոսքը։ Շատ խառը խաղ է, սենց չեմ հասկանում։ Չգիտեմ, խի Վարդանին չեմ կասկածում, բայց կասկածում եմ Արմանին, ցավոք սրտի։ Քանի որ Վարդանին չեմ կասկածում, մի քիչ Իլոնային կասկածեցի, բայց տեխնացությունս տալիս եմ Արմանին, իմ ձայնը։ Այսինքն ընդունեք իմ տեխնացությունը Արմանի։ Ընդունված է Արմանի տեխնացությունը։ 6 հատ տեխնացություն, հա։ Այո, ընդունեք։ Մերսի։ Շատ բարի։ Ժամանակ, շնորհակալություն։ Եվ Գառնիկ 1 րոպե։ Ժողովուրդ երկու գիշերա բախտներս բերում է։ Ժամանակ ունենք։ Վարդան ջան, շերիֆը թող չբացվի, թող հələ խաղ գնա, գնալուց կասի, եթե հանկարծ գնալու լինի, կասի։ Բացվելու կարիք հələ չկա։ Երկու գիշեր ժամանակ ենք ունեցել։ Ես Վիկտորիա Ինչն է կարմիր խաղ, ինչն է սև խաղում այս մարդը։ Ակնհայտ կարմիր է խաղում։ Մաքուր այս մարդը կարմիր խաղում է։ Չէ, ես իմ կասկածները ունեի Արմանի վրա, դե պրոստը պիտի լսեմ Արմանին։ Արման, թող տեխնացությունը կա, ես դնում եմ հիմա Վիկտորիայի տեխնացությունը, եթե չկարողանաս քեզ արդարացնես խոսալու ժամանակ, քեզ եմ քվեարկելու։ Եթե նորմալ խոսած, քվեարկելու Վիկային։ Իլոնայի վրա եմ, ահա որ կասկածում եմ։ Շատ խառն է խոսում, ահա որ խառն է խոսում։ Տրամաբանական խոսա, հələ որ ամենաշատը խաղից դուր է գալի Անահիտի խոսալը, ինքը խառն է խոսում, որովհետև հասկանալով է խոսում։ Վերջ։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն։ Եվ այսպես ես ցանկանում եմ հիշեցնել, որ մենք ունենք 4 տեխնացություն։ Առաջինը դա Վարդանի տեխնացությունն է, հետո Իլոնայի տեխնացությունն է, որից հետո առաջարկվել է Արմանի տեխնացությունը եւ Գառնիկը նոր առաջարկեց նաեւ Վիկտորիայի տեխնացությունը։ Ունենք 4 տեխնացություն։ Անահիտ, ձեր խոսքը։ Վարդան ջան, քեզ ժամանակ պետք չի, մենք գիտենք, որ դու կարմիր ես։
Սերընց Իլոնա ողոբոտ կասկածներ գցեցից մեջս, ես գիտեի, որ Արմանը սև է, բայց մտածում էի, որ այն մյուս սևը Վիկտորիան է։ Իսկ հիմա ես կասկածներ ունեմ, չգիտեմ խիարքո համար իմ խոսքը խառը, ես սենց մարդ եմ, ես խառն եմ։ Ես սիրում եմ շատ խոսալ։ Հետո ես խաղում էի Աննայի հետ, հիմա խաղում եմ նաև Գառնիկի հետ, ես գիտեմ, որ իրանցից մեկը շերիֆն է, ես արդեն վստահ եմ, որ իրանք կարմիր խաղացող են, ես մտածում եմ, որ ուժեղ խաղացողը իրանցից մեկն է։ Հետո խնդրում եմ տեխնացություն հստակ չեմ դու, որովհետև այն մասնակիցներից ում կասկած ունեմ, միանձվե արդեն տեխնացություն կա, ընթացքում կորոշեմ ում վրա դնեմ տեխնացությունը։ Այսքան է, ինձ թվում է խաղը արդեն բավականին բարձրադարձել։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն։ Արման, ձեր խոսքը։ Անահիտ, Աննա, Վիկա, Վարդան, մնացած մանները չնշեցի, իրենք սև խաղացողներ են, բացվել է fake շերիֆ, իրական խաղի շերիֆը ես եմ, առաջին գիշերը ստուգել եմ Ալեքսին, կարմիր խաղացող ա եղել, դրա համար խաղի մեջ եմ թողել, երկրորդ անգամ դրեցի Գառնիկի տեխնացությունը, որովհետև այդ գիշեր ստուգել եմ Գառնիկին, սև խաղացող ա եղել, ու այս անգամ ստուգել եմ Վարդանին, կարմիր խաղացող ա եղել, դրա համար տեխնացությունը չեմ դրել Վարդանի վրա։ Իլոնան տենց ինչ-որ, չգիտեմ, վերջում է խաղի սկսում խաղալ Անահիտի հետ, չգիտեմ։ Մեն խոսքով խաղի շերիֆն եմ ժողովուրդ, այս գիշեր պալբոմից խփելու են, այդ երկու անգամն է, որ վրիպել են, ինչ-որ մեկը գլխի անգե, որի շերիֆն կամ դոնը բանը արել, 10 վայրկյան Գառնիկի վրա։ Ընդունված եմ։ Զուտ ինձ են ուզեցել, տենց չեն կարծի ստրատեգիան զուտ փոխեն, դրա համար վրիպել են սևերը։ Ժամանակ։ Շնորհակալություն։ Եվ այսպես սիրելի ներկաներ, ունենք 7 խաղացող 5 տեխնացություն։ Առաջինը առաջարկվել է Վարդանի տեխնացությունը։ Ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Վարդանը։ 1 ձայն։ Ով է կողմ, որպեսզի խաղը լքի Իլոնան։ Ոչ մի ձայն։ Ով է կողմ, որպեսզի խաղը լքի Արմանը։ 1, 2, 3 ձայն, ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Վիկտորիան, 1 ձայն, եւ ովքեր են կողմ, որպեսզի խաղը լքի Գառնիկը, 2 ձայն, 3 ձայն եւ Արմանը լքում է խաղը, Արման ձեր վերջին խոսքը։ Ժողովուրդ նորից եմ ասում խաղի շերիֆն եմ, Գառնիկը եթե չնկատեցիք ես վերջի խաղում ումից խոսում էր նայում մեր աչքերի մեջ, մենակ Իլոնայից երբ որ խոսում է Իլոնայի աչքերի մեջ չի նայում, երբ որ Իլոնան չլարվի կամ չգիտեմ, Իլոնան ինչ-որ ընդհանրապես տենց չի խոսում, զունաբելու դա այդ ֆիգդաս ինչ-որ հանգիստ վիճակների մեջ է, եկա կարմիր խաղացող ես, կարմիր Վարդան դու ես կարմիր ստուգված խաղացող ես, քվերք է Գառնիկին ու Իլոնային հանեք խաղը հաղթենք այդքան բան։ Գառնիկ չեմ հասցրել զուտ Իլոնային ստուգեմ, Գառնիկը հաստատ ստուգված սև խաղացող է։ Երիք այնց ավել ժամանակ դեր։ Շնորհակալություն։ Եվ այսպես սիրելի սիրասուններ, գիշեր, խնդրեմ սեղանից ձեռքերը հեռացնել եւ միայն սեղանին թող մնան մաֆիայի ներկայացուցիչների ձեռքերը, մաֆիան դուրս է գալիս որսի, տեսնեմ մաֆիայի զենքերը եւ անցնում է Անահիտի կողքով, Իլոնայի կողքով, Վարդանի կողքով, Վիկտորիայի կողքով, Աննայի կողքով, Գառնիկի կողքով եւ հեռանում է։ Աչքերը բացում է Դոնը եւ փնտրում է շերիֆին։ Աչքերը փակում է Դոնը։ Աչքերը բացում է շերիֆը եւ փնտրում է սև խաղացողներից մեկին։ Աչքերը փակում է շերիֆը։ Սիրասուններ, մեր հրաշագեղ բնակավայրում փառահեղ առավոտ է, բոլորը բացում են իրենց աչքերը եւ բոլորը շարունակում են խաղը, որովհետեւ մաֆիան կրկին վրիպում է եւ մենք այս խաղակեսը սկսում ենք Վաշտանջան ձեզնից։ Միջև իմ խոսալը, նավշես Վիկային հավատում եմ, որ ինքը կարմիր խաղացող է, բայց քվեարկեցի խի, որտեվ Վիկա ջան, մի հատ մեր դեյթին ես ամբողջությամբ քո հետ անկեղծ եմ եղել։ Էդից սա վերջում դու կհամոզվես։ Ու պրոստը ցավոտ էր, անկեղծ եմ ասում, որ իմ անկեղծության վրա կարա մարդ տենց ասի, որ դու այդքան խաբել ես, սուտ ես խոսացել, էդի պրոստը էդի ասեմ իմանաս շատ ցավոտ բայր, ես անգամ չեմ ուզում խաղը շարունակեմ,
ասեմ ձեզ, որ ես անկեղծ կլինեմ կարմիրներ Արմը հաստատ շերիֆն է եղել, խաղում կա երկու ացև, դա Գառնիկն ու Իլոնան են։ Այդ ես տեխնացիոնս դնում եմ Գառնիկի վրա։ Ընդունված է։ Գառնիկը սև խաղացող է, 100% սև խաղացող է։ Ես անպայման խնդրում եմ կարմիրներ հանում ենք Գառնիկին։ Ժամանակ, շնորհակալություն, ժամանակ, շնորհակալություն։ Վիկտորիա, ձեր խոսքը։ Ես խճճվել եմ ժողովուրդ։ Ես ախր հստակ տեսել եմ այդ իշմարը, որ իրանք իրար տվեցին, Վարդանը ու Արմանը, աչքով ունքով ինչ որ բան հասկացրին, այս կողմ նայեցին։ Հստակ այդ տեսել եմ։ Բայց հիմա չգիտեմ, կամ Արմանը ինձ խաբեց, ես իրան հավատացի։ Չգիտեմ, հիմա խառնվել եմ իրար, բայց Գառնիկ, ախր ես քո կողմից եմ, դու ինչի՞ց վերցրեցիր, որ ես սև եմ։ Հստակ կարմիր խաղացող եմ, չես տեսնում, ես չեմ հասկանում, չի երևում լուրջ ժողովուրդ։ Այդ ահա որ կասկածել է, ես դնում եմ քո տեխնացիոն։ Ոնայն Գառնիկի տեխնացիոն։ Կարող է քո հարցում եմ սխալվել Վարդան։ Չգիտեմ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ունենք մեկ տեխնացիոն, դա Գառնիկի տեխնացիոն է, Աննա, լսում ենք ձեզ։ Ինձ խառնված եմ, ճիշտն ասած, արդեն այսքանի մեջ երկու հոգու եմ կասկածում, արդեն Վարդանին էլ եմ կասկածում ու կասկածում եմ Վիկտորիային ու շատ ահավոր բան կանեմ, կզարմանամ, եթե օրինակ Անահիտը լինի կարմիր խաղացող, ուղղակի շոկ կապրեմ, բայց չեմ հավատում։ Իլոնայի հետ չեմ խաղացել, բայց ոնց նայում եմ շատ հանգիստ է ինքը իրան պահում, չեմ կարծում, որ կարա սև խաղացողը լինի, էլի անդրադարձա Իլոնային, չեմ կարողանում առանց իրան։ Տեխնացությունս տալիս եմ Վիկտորիային։ Վիկտորիային, ընդունված է, 10 վայրկյան։ Վերջ։ Շնորհակալություն։ Ունենք երկու տեխնացիոն, Գառնիկի եւ Վիկտորիայի տեխնացիոնը, Գառնիկ ժամանակ ձեր։ Ժողովուրդ, միած սև հանել ենք, սենց տենց երկու հատ շերիֆ է հելել, իրանցից մեկը հաստատ սև է եղել, կամ էլ դաժե երկուսն էլ կարան սև լինեն, չնայած չէ, երկու հոգի պալուբոմը սև մնում է, որովհետեւ գիշերը վրիպել են։ Իմ համար երկու ակնհայտ 2.5 Իմ դեմ ես խաղում, բայց մեկը այս քո կարողությանը հավատում եմ։ Ու Անահիտն ու Անան ակնհայտ կարմիր են խաղում։ Ես այս փուլում Վիկտորիայի տեխնացիոն դրած է, Վիկտորիան թող մնա, ես Վիկայի դեմ եմ քվեարկելու, մյուս խաղափուլին քվեարկելու եմ Իլոնայի դեմ, ահա որ վատ է խոսում, ահա որ սև է խոսում։ Ինչ որ բաներ է խոսում, բայց քանի որ ուղեղում պահում, այդ առաջին քվեարկումից երևաց, առաջին քվեարկման ժամանակ ասել եմ ու նույնն էլ այդ մնացած վախտերն է եղել, որ շատ խառն ես խոսում, ուղեղի մեջ պահելով այն, որ սև ես, փորձում ես ինչ-որ բան հասկանալ ու ինձ շատ խնդացնում է այն, որ խոսքի 3 գիշերա վրիպում են։ Մենք հնարավորություն ունենք հաղթելու կարմիրները, շատ լավ խաղամեր եմ ալնում։ Տեխնացիոն չունեմ։ Շնորհակալություն։ Անահիտ։ Խոսեք։ Շնորհակալություն։ Վայ, ես ընթացքում հա կասկածել եմ համ Վիկտորիայի, համ Իլոնայի վրա, բայց որ Վարդանն է կարող է կարմիր լինի, կարմիր սև լինի, այդ ես չէի դիտարկել։ Համենայն դեպս չեմ ուզում մտածեմ, որ Վարդանը գա սև լինի։ Վիկտորիայի ու Հակոբի հետ այդ հայացքներից ես վստահ եմ, որ Վիկտորիան կարա սև լինի խի, որովհետև այս Վիկտորիաս կյանքս, արևս, դու շատ լավ դերասան ես, ես կշպագելու եմ, բայց լսի, ուրեմն խաղը ընթանում անենց իրանք դեմից լավ ընկերներ են, հետո Վիկտորիաս մի անգամից Հակոբը, ես քվեարկում եմ Հակոբի ինքը սև է, Հակոբը մի անգամից մի կան զարմացավ էլի, որովհետև եթե դու կարմիր ես, դու նորմալ ես ընդունում, որ կան ինչ-որ մեկը, հակը զարմանաս, բայց այդ կարգի չէ ինչ, որ քո խաղընկերը քեզ ուզենա հանի։ 10 վայրկյան։ 10 վայրկյանը շատ է, այսքանը։ Շնորհակալություն։ Իլոնա, ձեր խոսքը։
Վիկտորիանա մի քիչ կասկածելի հիմա այս բային թվում, ինչի համար, որովհետև սկզբում ինքը Վարդային կասկածում էր, հետո ասաց, ոնց որ կարմիրական ես, ես ամեն դեպքում, այսենց այս երկուսի վրա եմ կասկածում, ես երեքի հետ հաստատ սենց կարմիրով խաղում, մի քիչ Վիկտոր, բայց չէ, հաստատ չէ, զուտ կաղա զուգադիպեց, ես երկուսի վրա եմ կասկածում, բայց քվեարկությունից դնում եմ Վարդանի վրա։ Ընդունված եմ։ Այսքանը։ Վերջ։ Շնորհակալություն։ Եվ այսպես թանկագին ներկաներ ցանկանում եմ հիշեցնել, որ ունենք 3 տեխնացություն՝ Գառնիկի, Վիկտորիայի եւ Վարդանի։ Եվ այսպես ով է կողմ, որպեսզի խաղը լքի Գառնիկը։ 2 ձայն։ Ով է կողմ, որպեսզի խաղը լքի Վիկտորիան։ 3 ձայն։ Եվ ով է կողմ, որպեսզի խաղը լքի Վարդանը, փաստորեն 1 ձայն։ 3 ձայնով խաղը լքում է Վիկտորիան, Վիկտորիա ձեր վերջին խոսքը։ Եթե դու կամ դու սև լինեք, երեխեք դուք ինձ ծալեցիք եւ շպրտեցիք այն կողմ։ Ես կարմիր եմ դուրս գալիս խաղից ու դուք փաստորեն ինձ հաղթեցիք։ Բայց դա չի նշանակում, որ 20 միլիոնն է կարող եք հաղթել։ Լավ դկատակ եմ անում երեխեք խաղეთ հետև տարեք, բայց կարմիր եմ, իրոք կարմիր եմ դուրս գալիս։ Հաջողություն, լավ խաղ։ Շնորհակալություն խաղի համար։ Մաֆիան շատ հետաքրքիր անցավ, պրոստը ինձ խաբեցին։ Ես այդ մաֆիայով հասկացա, թե ով է ունակ խաբելու, ով կարա լավ խաբի։ Եվ այս պահին հայտարարվում է գիշեր։ Բոլորը փակում են աչքերը։ Մաֆիան դուրս է գալիս որսի։ Մաֆիան անցնում է Անահիտի կողքով, Իլոնայի կողքով, Վարդանի կողքով, Աննայի կողքով, Գառնիկի կողքով եւ հեռանում է։ Աչքերը բացում է Դոնը եւ փնտրում է շերիֆին։ Աչքերը փակում է Դոնը։ Աչքերը բացում է շերիֆը եւ փնտրում է սևերից մեկին։ Աչքերը փակում է շերիֆը։ Բարի լույս բարեկամներ, բոլորը բացում են իրենց աչքերը։ Մինչ այն պահը, որ ես կհայտարարեմ, թե մաֆիան ինչպես է իրականացրել իր գիշերարշավը, ցանկանում եմ մեր խաղի բոլոր մասնակիցներին, վստահ եմ, որ իմ ձայնը լսելի է նաև երկրորդ հարկում, երբևէ խաղը զուգահեռ չտանել իրական կյանքի հետ, որովհետև սա այն խաղն է, որի ժամանակ իսկապես բոլորը խաղում են, ու դա չի նշանակում, որ մարդ եթե կարողանում է լավ մաֆիա խաղալ, ապա կարող է նույնը անել իրական կյանքում։ Շնորհավորում եմ, մաֆիան հաղթեց։ Որովհետև մաֆիան վերջապես կրակեց գիշերը։ Ուզում եմ հասկանալ, մաֆիան այս խաղը կարող էր հաղթել 30 րոպե առաջ։ Ոնց կարող եք ամեն գիշեր ձորյա։ Ուզում եմ հասկանալ։ Չէի սպասում, որ Գառնիկը նման տիպ լավ դերասանություն կարա անի, ավելի լավ, քան ինձ թվում է դաժե Սերգեյը։ Դրա համար մի քիչ ճիշտ ասած կարծիքս փոխվեց բոլոր խաղացողների մասին։ Անձամբ ես հաստատ չեմ կարա այդպես մարդկանց վստահեցնել, ինչպես ինձ կարացան վստահեցնեն Իլոնան եւ Գառնիկը։ Մենք որ հաղթեցինք, որտեվ իրականում սենց անարդար ձևով է եղել հաղթանակը, բայց միաժամանակ բնականաբար ավելի սենց խորամանկ կերպով ու երեխեք հասցին ես լավ խափում եմ, բայց դա ուղղակի խաղ է։ Ես իրական կյանքում չեմ խափում։ Ստեղ մի հատ այն անգելոչիկի բանը կդնեք։ Առաջի գիշերը ասեն խեղճ տամարան էր, մենակ տամարային չվրիպեցիք, չէ՞։ Արի տա, այ այսպիսին են կրքերը սիրասունում և որ ամենակարևորն է այս ամենը խաղի շրջանակներում։ Մենք շարունակում ենք մեր ռիալիթի շոուն այս ու հետ խաղեր չեն լինի այս տեսակի։ Մնացած ամեն բան լինելու է իրական։ Լուսինե, ասացեք խնդրեմ, արդյոք ինձ համարում եք մոլորակի լավագույն դերասանը։ Ոչ։ Լուսինե, ասացեք, արդյոք սիրասունի մասնակիցները ինձ ավելի են սիրում, քան ձեզ։ Իհարկե ոչ։ Վստահ եք։ Միանշանակ։
Լուսինե, արդյոք ձեզ համարում եք աշխարհի լավագույն հաղորդավարուհին։ Ինչ իմար հարցեր ես տալիս Արսեն։ Ես կլռեմ։ Լավ Լուսինե, ձեզ հետ ամեն ինչ պարզ է։ Թող ստի դետեկտորը այժմ պարզի, որքանով են անկեղծ սիրասունի մասնակիցները։ Բայց մեկ այլ ինձ ավելի շատ է սիրում Արսեն։ Okay։ Ուղղ ես նայում, ընթացքում շարժումներ չես անում։ Լավ մի բան սուտ ասեմ, թող մի հատ մի բան լինի։ Տենամ ես ինձ թավա։ Մի շարժեք ձեռքը։ Ազդում է, շո կնակ։ Ես ողքոտ եմ ահար։ Եթե պատրաստ ես, կարող ենք։ Պատրաստում եք անկեղծ պատասխանել հարցերին։ Այո։ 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 Դուք հեռուստացույց դիտում եք։ Ոչ։ Այո։ Այո։ Ոչ։ Այո։ Դուք գիրք կարդում եք։ Ոչ։ Այո։ Դուք մեքենա վարում եք։ Այո։ Ոչ։ Ոչ։ Այո։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Այո։ Կա մեկը, որ չէի ուզի, որ հենց իմ քաղաքի։ Այո։ Իսկ ձիավարել գիտես կամ ավելի պարզ հարց ես սպասում, եկե ավելի տենց հարց է տալիս ու մեջդ մի պա թրթռում է, այնտեղ իրանց մոտ հաստատ ցույց է տալիս։ Ձևակերպման հետ իրականում մի քիչ կուզեի փոխել, բայց այդտեղ մենակ այո ոչի հարցեր։ Ավելի շատ նայ կան մասնակից, որոնք եթե հաղթելու են, ավելի լավ է հաղթի այս մյուսը, այդ զգացողությունն է էլի մոտս։ Զրուցել ենք, կան աղջիկներից էլ ասացին, կամ որ չենք ուզում, ինքը չպետք է հաղթի, բայց իմ մոտ այդ չկա, էլի որ չէ, չպետք է հաղթի այս մեկը։ Չէ, հաղթեց, բայց ավելի լավ կներ Պողոսը հաղթեր, քան Պետրոսը, այդ։ Տեսեք, բոլորն էլ քաղցր երեխաներ են։ Բոլորն էլ համովիկներ են։ Դե աղջիկների մեջ չկան։ Ոչ մեկի կողմից շատ այդպես դերասանություններ չեմ տեսել, ինչ որ սուտ բաներ շատ չեմ տեսել, գուցե կան, ես տեղյակ չեմ, չգիտեմ, բայց չկան։ Այդ տղեկի մեջ էլ այլ մեկը կա շատ պարզ է, մի քիչ պերևարշի տանում։ Ալեքսս, այս շատ լավն է, սաղս է սիրում ենք, էլի ջանը, ոտ են մեջ տեսակն է, բայց երբ ինքն էլ արդեն ջոգ է, որ մի քիչ համը հանել չասեմ, ավելի շատ իմ կարծիքով մի քիչ քչացրել է շանսերը, չնայած էլի աղջիկներից բեռնած նույնիսկ ինչ որ կատակներ են կանում, միևնույն է իրան շատ ենք սիրում, տղեկս էլ։ Մասնակիցներից որևէ մեկի հանդեպ սիրահարվածության զգացում ունեք։ Այո։ Դա այն սիրահարվածությունը չի, որը կարա ասենք լինի, ուղղակի սիմպաթիայի զգացողությունը։ Սիրահարվածությունը իմ համար սիմպաթիան է։ Մի քանի անուն պետք է տամ։ Սիմպաթիայով համակրում եմ Արմանին, Վարդանին, ինչու՞ չէ, արդեն դաժե կարամ ասեմ Ալեքսին, որի մասին շատ վատ կարծիքի էի, բայց երկու օր ինչ փոխվել է իմ կարծիքը։ Սկսել եմ իր կատակները հասկանալ, ընդունել եւ вообще սկսել եմ հասկանալ ինչպիսի մարդ է Ալեքսը, թեկուզ ուրիշ ձև է ընդհանրապես իրան տենում։ Արդյոք աղջիկ մասնակիցների հետ ֆլիրտ ես անում, որ քեզ բարձր միավորներ տան։ Ոչ։ Միավորների առումով մասնակիցներից ինչ որ մեկի հետ ինչ որ բան պայմանավորվել եք։ Ոչ։ Հաշվարկել, թե ով կհաղթի, ինչ որ բան, դա անհնար է, ուղղակի անհնար է։ Նախագծի մասնակիցներից որևէ մեկի հետ կցանկանայիր սիրային հարաբերություններ ունենալ։ Այո։ Իրականում մասնակիցներից բոլորի հետ կուզենայի հարաբերություններ ունենայի պրոյեկտից դուրս, ընկերական բնականաբար էլի, բայց սիրային հարաբերությունների հետ կապված, ճիշտն ասած, vibe-ով համ ճիշտն ասած անգլերեն ասած մեջ եմ լնում բանի հետ, Անահիտի հետ Կոստանցյան, համ Վիկանը ահա որ նմանություններ ունենք էլի շատ լավն ասես չեմ հասկանում էլի այդ բայրը, ահա որ չգիտեմ տարբեր մարդիկ են իրանք ահա որ, բայց երկուսն են ոնց որ ահա որ հոգի հարազատ են էլի, հենց իրենց բնավորությամբ vibe-ով չգիտեմ։
Աղջիկների մեջ տեսնում եք, որ մեկին ու հաղթանակի շանսերն ավելի մեծ են։ Ոչ։ Որպես այդպիսին աղջիկներից եւ ոչ մեկին ինձ մրցակից չեմ համարում։ Իրանք ամեն մեկը իրանց տեղն ունեն ու ամեն մեկը յուրովի արժանի են հաղթանակի։ Մեր աղջիկներից բոլորն էլ ունեն այնպիսի որակներ, որ կարող են եւ արժանի են եզրափակչում հայտնվելու եւ ոչ մի դեպքում չեմ առանձնացնում ինձ նշելով, որ ես ունեմ այնպիսի որակներ, որ միայն ես եմ արժանի, ոչ։ Բոլորը տարբեր են, բայց բոլորը մի ընդհանուր բան ունեն պարզություն, ունեն ջերմություն եւ կանացիություն։ Չունեն մի փոքր փորձ, դա կառանձնացնեմ, որը բացառապես ժամանակի հարց է։ Տղաների մեջ կա մեկ ով առանձնապես տհաճ է քեզ համար։ Ոչ։ Հարցը մի քիչ ձևակերպված էր, խուճուճ ձևով էր ձևակերպված, ասենք տհաճ մարդ ինձ կա թե չէ։ Տհաճ մարդ ինձ չկա տղաների մեջ։ Իհարկե ոչ բոլորին են նմանապես վերաբերվում, ոմանց հանդեպ ավելի ջերմ են վերաբերվում, ոմանց հետ շփումը ավելի հաճելի է ստացվում, ոմանք ուղղակի իմ մարդիկ չեն, բայց տհաճություն, ինչպես հարցում էր նշված, այսինքն սկզբից պատասխանելուց սկսեցի մտածել հենց այդ բառի շուրջ, բայց տհաճություն հենց այդպեսի կամ ինչ-որ բացասական էմոցիա ինչ-որ մեկի հանդեպ չունեմ։ Ուղղակի ոմանց հանդեպ ավելի ջերմ եմ տրամադրված, ավելի ջերմ շփում է ստացվում ոմանց հետ, իսկ ոմանց հետ ավելի քիչ։ Արդյոք կարծում եք, որ աղջիկներից հաղթանակի ամենաարժանի տեխնազոն դուք եք։ Այո։ Անկեղծության հետ կապված խնդիրներ չունեմ, ես անկեղծ պատասխանել եմ բոլոր հարցերին։ Իրականում այդ հարցերին պետք է պատասխանեինք կամ այո կամ ոչ, ու ինձ թվում է յուրաքանչյուր մասնակից, ով էլ որ լիներ, կասեր այո, որ պատկերացնում է, որ ինքը ամենաարժանին է։ Չնայած ես չեմ կարծում, որ մնացած մասնակիցները արժանի չեն, ես չեմ կարող մատնանշել ինչ-որ մեկին, որ այդ մեկը արժանի չի հաղթանակի, այսպես ասեմ։ Յուրաքանչյուրը ով որ հաղթի, ես ի սրտե կուրախանամ այդ մարդու համար, որտեվ այնպես չի, ես միայն եկել եմ այդ հաղթանակի հետևից։ Ես այստեղ որ գտնվում եմ, այդ արդեն իսկ հաղթանակ է ինձ համար։ Դուք ձեզ ագրեսիվ մարդ համարում եք։ Ոչ։ Աղջիկների մեջ կան այնպիսիները, որոնց սովորական դատարկություն ես համարում։ Ոչ։ Բոլորին աշխատել եմ մաքսիմալ անկեղծ պատասխանել, մաքսիմալը ոչ, բոլորին անկեղծ եմ պատասխանել։ Ու ինձ թվում է, խնդիր պետք է ոչ լինի։ Ունեմ իմ երկու ֆավորիտ կերպարներ, որոնց հետ պատրաստվում եմ դեռ երկար ժամանակ շփվել։ Արդյոք արդեն զղջում եք, որ մասնակցել եք շոուին։ Ոչ։ Պատասխանս ոչ, շատ հստակ, որովհետև իրոք չեմ զղջում։ Մինչև այս պահը ամենայն դեպս չեմ զղջում, հետո չգիտեմ ինչ կլինի։ Աղջիկներից որևէ մեկի հանդեպ առանձնակի բացասական վերաբերմունք ունեք, թե ոչ։ Ոչ։ Որ ասեմ, տենց շատ խորացված բացասական է, չէ, ուղղակի բնավորության տարբերությունն է, ուզում հասկանում չվախենամ այդ բառը ասեմ, ինչ-որ չափով մակարդակի տարբերություն է, երբ որ դիմացինդ չի հասկանում, երբ որ դու չես պատասխանում իրեն, ինչ-որ սենց կոպիտ ասել, ինչ-որ գազ տված սենց գնում է առաջ, անընդհատ լեզվակռիվն է, ինչ-որ ինտրիգային, սենց ինչ-որ նեգատիվ վիճակներ, դետեկտորին ինչու եմ ասել ոչ, որովհետև կոնկրետ այդ կոնֆլիկտ ստեղծող մարդը անընդհատ փոփոխվող տեսակ է ու ես մտածել եմ, որ իմ համար ինքը ոչինչ, sense ներելի կերպար է, որ օքեյ, չի հասկանում ինչ է անում, պայտակ sense ագրեսիվ է, պայտակ չի անում, ինչ-որ sense չի կողմնորոշում ինչ է ուզում։ Ու մասին եմ խոսում, իրականում չէի ուզենա ասեի, ինչ-որ փնովել չլիներ, չստացվեր, բայց ինձ թվում է բոլորն էլ նկատած կլինեն, որ Աննայի հետ եմ սկսել ինչ-որ կոնֆլիկտային միջադեպեր, բայց ասեմ, որ Աննայի հետ ես ամենաառաջինն եմ, որ լավ եմ եղել, այսինքն մենք իրար հետ պրոյեկտի սկզբում են աղջիկների տեսանկյունից
շատ դրական, պոզիտիվ, sense կերպար էր, բայց ինքը անգամ ինձ ասել է, որ ես չեմ ասի իրականում ում դեյթի ժամանակ, դե աղջիկ ենք, սա այդ մի փոքր տպավորությունը պետք է խոսենք, որ այդ մարդու հետ խոսել է, կամերաները հենց անջատել են, sense ասում է, sense ճտա եղել ու այդ մարդը sense ռեսկի փոխվել է, ու այդ մարդը իրան ասել է, որ դու իմ էներգիա խլում ես։ Բայց ես կարամ վստահաբար ասեմ, որ հակառակը process-ն է եղել, որովհետև Աննան ամբողջովին sense փոխված կերպար է իմ համար այս 3 օրվա ընթացքում։ Մի օր լավ է, առավոտը լավ է, գիշերը վատ է, ինչ որ ագրեսիա, Աննայի տեսակն է դա ուղղակի, ինքը sense ինտրիգային, ագրեսոր, ինչ որ կերպար է, որ անընդհատ ուզում է sense կռիվներ ստեղծի, բայց իրականում թունավորում է, հա, մնացած մարդկանց, որովհետև այսօր էլ երբ որ մենք կոնֆլիկտ ունեցանք, 6 հոգով, 6 մասնակիցներով գնում էինք տեղ ու ոնց որ 4-ին ինքը ամբողջությամբ այդ թունավոր միջավայրի մեջ գցեց, որ ես գիտեմ այդ մարդիկ կարային իմ հետ շփվեին, բայց իմ հետ այդ մարդիկ չեն շփվել, իրականում հուզմունքս ու էմոցիաս այնքան եմ պահել, որ ես մեքենայի մեջ չպորտկամ, ոչ մի բան չասեմ ու էլի գալիս է այդ մակարդակների տարբերությունից, որովհետև մենակ լեզվին տալով չի, այսպես ասած, ու անգամ այն որ Աննայի ու իմ տարիքային տարբերությունը 10 տարի է, լավ 10 չէ, ավելի շատ 13 տարի է ու ինքը չի հասկանում ոնց մոտեցում ցույց տա իրենց փոքրի հետ։ Այդ իմ համար արդեն աբսուրդ է։ Ոնց են անվանում տոքսիկ մարդ։ Չեմ կարող։ Թող ներեն ինձ բոլորը, բայց այո։ Պետք է խոստովանել, որ բավականին ինտրիգային օր ստացվեց։ Մասնակիցները խաղերի միջոցով հրաժարվեցին դիմակներից ու ավելորդ պայմանականություններից, իրար մասին արտահայտվելով ավելի բաց ու ավելի ուղիղ։ Ինչպես կանցնեն առաջիկա դեյթերն ու ինչ նոր զարգացումներ կունենան մասնակիցների միջանձնային հարաբերությունները, կիմանանք արդեն մյուս շաբաթ։ Յուքոմ ամենալայն 5G ծածկույթը Հայաստանում։